Հայաստանի Հանրապետություն զբոսաշրջային հոսքեր ենք ակնկալում ֆինանսապես բավականին բարձր վիճակում գտնվող մարդկանցից։ Երկրորդը՝ մի շարք երկրներից, որոնք որ բարեկամ երկրներ են եւ իրենց քաղաքացիների համար արդեն իսկ առանց վիզային հնարավորություն կար, այսպես ասած, իրենց ռեզիդենտ, բայց ոչ քաղաքացի լինելու այդ հնարավորությունը նույնպես բացված է։ Օրինակ, տեսեք, օրինակ Քաթարը կամ Արաբական Միացյալ Էմիրությունները իրենք իրենց երկրի բնակչությունից բազմաթիվ անգամ ավելի մեծ, իրենց երկրի քաղաքացիներից ավելի բազմաթիվ անգամ ավելի մեծ բնակչություն ունեցող երկրներ են, այսինքն, օրինակ, երկրի մի քանի հարյուր հազար, օրինակ, Քաթարը ունի քաղաքացի, բայց մշտական բնակչությունը այնտեղ մոտ 3 միլիոն է, 2.5 միլիոն է, եւ այդ մարդիկ նույնպես բավականին, իմիջիայլոց, դրանց այդ մարդկանց մեծ մասը ֆինանսապես բարձր կայունություն ունեցող եւ ֆինանսական բավականին լավ վիճակում գտնվող մարդիկ են, որովհետեւ գիտենք նաեւ այդ երկրներում, օրինակ, հյուրանոցների մենեջերները, խանութների մենեջերներ, կառավարիչներ, իրենք սովորաբար այլ երկրներից են հրավիրում։ Ոչ միայն, ոչ միայն, այնտեղ կատեգորիաները, օրինակ, այդ երկրներում որոշակի ղեկավար պաշտոններ կան, որոնք որ մասնավոր սեկտորում հենց եվրոպական երկրներից են մարդիկ ներգրավում, արաբական այլ երկրներից, հետևաբար այստեղ նույնպես կարևոր է, որ իրենք կարողանում են գան Հայաստան, եւ այս առումով սա շատ լավ ուղերձ է նաև մեր տուրիստական բիզնեսով զբաղվող հանրությանը, մեր գործարարներին եւ դրա շարքը կազմող խմբին, որովհետեւ ռեստորանները, խանութները եւ այդ մնացած համակարգը նույնպես զբոսաշրջիկներին սպասարկում են, եւ ես կոչ կանեմ մեր գործարար համայնքին պատրաստվել հոսքերին եւ իհարկե մեր գործարար համայնքին հետ համատեղ աշխատանքով, բարձր որակի սպասարկմամբ ի վերջո հասնենք նրան, որ Հայաստանի զբոսաշրջային գրավչությունը էլ ավելի մեծանա։ Եւ այս առումով ուզում եմ նշել, որ պետությունը բազմաթիվ ներդրումներ է իրականացնում։ Մենք ավարտեցինք մեկ ծրագիր Համաշխարհային բանկի հետ, որտեղ հսկայական ծավալով ներդրումներ եղավ մեր զբոսաշրջային ենթակառուցվածքների մեջ, եւ մենք կնքել ենք նոր վարկային համաձայնագիր, կկնքենք շուտով Համաշխարհային բանկի հետ, որով 100 միլիոն դոլար Հայաստանը իր զբոսաշրջային ենթակառուցվածքների վրա կներդնի, մասնավորապես Գորիսի վրա կներդնենք, Եղեգիս ագրոկլաստերը կստեղծենք Եղեգիս համայնքում, Արենի գինու կլաստերը կստեղծենք, Գյումրիի վրա մեծ ներդրումներ կիրականացնենք, Դիլիջանը որպես առողջարանային, այսպես, կլաստեր, Ջերմուկի վրա շատ մեծ ներդրումներ ենք պատրաստվում անել, Ապարան կլաստերի վրա, Դվին կլաստերի վրա եւ այսպես շարունակ։ Պարոն Պապյան, երկու ճշտող հարցեր ասած հետ կապված։ Նախ, ինչով ենք մենք ազդակներ ստացել հենց ձեր նշած երկրներից, որ տուրիստական հոսքերի ակնկալիք ունեք, օրինակ Բահրեյնից, Քաթարից մենք վիճակագրություն ունենք, օրինակ նախորդ տարիներին ինչքան տուրիստներ եկել հենց այդտեղից, սա մեկ, որ հենց որոշել եք այդտեղ ազատականացնել։ Երկրորդը, միայն իրենց մասով է Հայաստան մուտքի վիզան է բացվել, այսինքն ազատականացվել, եւ ինչքան էր նախկինում, ինչպիսի պայմաններ էին գործում, թե նաև Հայաստանի քաղաքացիների համար է ազատականացվել Բահրեյն, Սաուդյան Արաբիա, չգիտեմ, Քաթար մեկնելը, եթե վիզա չկար, կար իհարկե, չգիտեմ։ Տեսեք, այստեղ մի Դուբայի օրինակով է, այսինքն եմ իրականությունների։ Ոչ, սա այս գործողությունը միակողմանի գործողություն է եւ սրա նպատակը ոչ թե Հայաստանի քաղաքացիների այլ երկրներում հանգստանալու հնարավորությունը հեշտացնել, ինչը պակաս կարևոր գործ չէ իհարկե, բայց այդտեղ ուրիշ գործողություն ենք իրականացրել։ Օրինակ, Հայաստան է եկել Wizz Air-ը, որը 8 նոր ուղղություն է 6 տարբեր երկրներում բացել, միայն կբացի միայն իր նոր, ուրեմն քաղաքականության արդյունքում, այդ թվում Գյումրիից թռիչքներ կունենա, եւ գիտեք, որ ինքը հայտարարել է նաեւ, քանի որ պետական մեծ աջակցություն ենք տալիս, այդ աջակցության շնորհիվ իրենք հայտարարել են, որ մոտ 30 եվրոյով արդեն թռիչքներ լինելու են։ Այսինքն, այստեղ էլ գործողություն։ Հիմա ինչու շատ ճիշտ եք ասում, ինչու միակողմանի, որովհետեւ մեզ պետք է, որ իրենց զբոսաշրջիկը գա Հայաստան, մեր հյուրանոցում ապրի, մեր ռեստորանում փող ծախսի, մեր խանութներում փող ծախսի, մեր տաքսիստների ծառայությունից օգտվի եւ ընդհանրապես Հայաստանում շատ փող թողի։ Այսինքն սա արտահանելի հատված է։ Ինչու այդ երկրները, որովհետեւ մենք տեսնում ենք վերջին տարիներին դեպ Մերձավոր Արևելքի երկրներից, ներողություն եմ խնդրում, Մերձավոր Արևելքի երկրներից ամեն հաջորդ տարի Հայաստան եկող զբոսաշրջիկների թիվը շարունակաբար ավելանում է։ Եւ ավելին ասեմ, վերջին մեկ տարվա ընթացքում մենք էական կրճատում ունեինք Ռուսաստանի զբոսաշրջիկների, բայց այդ թիվը շատ զգալի չէր մեր զբոսաշրջային հոսքերի համար, որովհետև Մերձավոր Արևելքից, Արևմտյան Եվրոպայից եւ Հնդկաստանից եկող զբոսաշրջիկների աճը էականորեն կոմպենսացրեց այն բացը, որը մենք ունեցանք Ռուսաստանից, եւ մենք շարունակում ենք այդ ուղղությամբ գնալ, եւ մենք խնդիր ենք դրել մեր առաջ, որպեսզի Մերձավոր Արևելքի շուկան զբոսաշրջության նոր ռազմավարությամբ դառնալու է Հայաստանի Հանրապետության համար առաջատար առաջնային շուկաներից մեկը։ Կոնյակագործները հերթական անգամ բողոքի ակցիա են իրականացնում։ Դուք նախորդ շաբաթ ասել էիք անձամբ կգնաք Վրաստան, խնդիրը հասկանալու, ոնց հասկացաք, չգնաք։ Չէ, տեսեք, ես ասել եմ հետեւյալը, ես ասել եմ ազգային ժողովում, ասել եմ, որ նախ կարիքի պարագայում պլանավորում է, նաև հնարավոր եմ համարում նաև իմ այցը Վրաստան։ Եվ ուզում եմ նշել, որ մենք, այսպես ասած, շատ ակտիվ քննարկումների մեջ ենք։ Իմ այցի հնարավորության դուռը, այսպես ասած, դեռևս փակված չէ, բայց այս պահի դրությամբ չունենք այնպիսի իրավիճակ, որ օրինակ իմ այցի պարագայում կարող ենք այլ, այսպես ասած, իմ այցը կարող է շատ ավելի այնպիսի իրավիճակը փոխել, քան այն օնլայն Zoom, զանգով եւ այլն, որ կապի մեջ ենք, որովհետեւ մենք օրական պարբերական տրամաբանությամբ շփվում ենք։ Բայց ես ուզում եմ մի կարևոր բան այդ թեմայով ասեմ, շատ չեմ բացի փակագծերը, բայց ես ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հիմա մշակում է աջակցության ծրագրեր մեր կոնյակագործների համար, որոնք պետք է ապահովեն սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին խաղողի անխափան մթերումները։ Այսինքն մթերում, արտահանում տրամաբանության մեջ մենք մեր բոլոր կազմակերպություններին, որոնք որ ներգրաված են այդ գործընթացում, կաջակցենք, բայց պայմանը պետք է լինի, ես կրկնում եմ, խաղողի անխափան եւ պատշաճ որակի մթերման գործընթացի կազմակերպումը։ Սա կօգնի։ Ես կարծում եմ, որ խնդիրների լուծմանը կօգնի, մենք նաև վաղը կամ այսօր կնայեմ գրաֆիկս, ուրեմն հանդիպում ունենք մեր կոնյակագործների հետ։ Ես այս ընթացքում, գիտեք, մեկ անգամ հրապարակային եմ հանդիպել, բայց նաև ոչ հրապարակային էլ ենք պարբերաբար քննարկում տարբեր առանձին արտադրողների կամ արտադրողների խմբի հետ։ Մենք կա որոշակի, այսպես ասած, քննարկման արդյունքների ամփոփում վրացական կողմի հետ, կհանդիպենք նաև քննարկենք մեր գործընկերների հետ, բայց ես ուզում եմ նշել, որ այնուամենայնիվ մենք կառավարությունը մեր խաղող արտադրողներին, մեր գյուղացիներին, մեր ֆերմերներին եւ մեր բրենդի, կոնյակի, սպիրտ պատրաստի արտահանողներին միայնակ չի թողել եւ չի թողնի, եւ մենք որոշակի աջակցության մեխանիզմներ կունենանք եւ դուք ապագայում դրանք մասին կտեսնեք։ Վրացական կողմը հայտարարում է, որ, այսինքն այնտեղ մամուլը գրում է, որ այս խնդիրը կապված կոնյակագործների, գինեգործների հետ կապ ունի Իվանիշվիլի նախկին դաշնակցի Հայաստանով այդ փախուստով եւ կուզեի սա մեկնաբանեիք, արդյոք դուք կապ տեսնում եք այս ստեղծված խնդիրների եւ այդ գործընթացի միջև եւ նաեւ հոթի մասով կան տեղեկություններ, որ հսկողությունը այնտեղ եւս մեծացվել է, այդպիսի ահազանգեր արդյոք ստացել եք։ Ես չգիտեմ այդ պատմության մասին եւ չգիտեմ ով է ձեր ասած մարդը եւ վրացական մամուլում, վրացական ես տեղյակ չեմ այդ պատմության։ Ես որևէ տեղեկություն չունեմ այդ պատմության հետ։ Պարոն Պապոյան, սեպտեմբերի 20-ին քաղաքացիական պայմանագրի համագումարն է սպասվում, պետք է վարչության կազմում հնարավոր է փոփոխություններ լինեն, ընտրական նոր ցուցակ է կազմվելու։ Եթե ճիշտ եմ հիշում, նախորդն էր, որ այսպես կեղծիքների հետ կապված մեծ աղմուկ բարձրացավ, այս անգամ մտավախություն չունեք, որ կարա նույնը կրկնվի ու կան արդյոք ինքնաառաջադրումներ արդեն իսկ։ Նախ առաջինը սեպտեմբերի 20-ի ես խնդրում եմ ավարտեք։ Համաժողովի հետ կապված նշեմ, որ ընտրական ցուցակ չի ձևավորվելու այդ համաժողովում։ Այդ համաժողովում նախատեսում ենք ընդունել նոր կանոնադրություն, նոր ծրագիր եւ իհարկե նոր վարչության ընտրություններ է լինելու։ Վարչության առաջադրումների եւ ինքնաառաջադրումների փուլը սկսված չէ, դա հունիսի 1-ից 15-ն է, որքան հիշում եմ, այդ հատվածում է տեղի ունենալու, բնականաբար հիմա չկան եւ չեն էլ կարող լինել առաջադրումներ եւ ինքնաառաջադրումներ, իսկ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության կազմը կփոխվի կամ ինչ կազմ չափով կփոխվի, բնականաբար ես վստահ եմ, որ ինչ որ չափով կփոխվի, որովհետեւ դա մաքուր ժողովրդավարական ձևով է տեղի ունենում, ինչպես նախորդիվ։ Ես ուզում եմ նշել, որ նախորդ անգամ կեղծիքներ տեղի չեն ունեցել, տեղի է ունեցել վերահաշվարկ, որի արդյունքում այո, փոփոխություններ տեղի են ունեցել։ Սա նշանակում է, որ այնուամենայնիվ ընտրողների կամքը 100%-ով արտահայտվել է, այսինքն այդպես կլիներ, եթե վերահաշվարկ տեղի չունենար եւ վերահաշվարկի, այդպես ասենք, դե ոչ մի բան չի եղել, եթե վերահաշվարկ եղել եւ վերահաշվարկի արդյունքում այդ թվում վարչությունում վարչության ընտրված եւ չընտրված կազմում փոփոխություններ տեղի ունեցել եւ ձայների փոփոխություններ տեղի ունեցել, ես դա նորմալ է եւ օրինակ ուզում եմ հիշեցնել, որ իմ ձայները օրինակ վերահաշվարկի արդյունքում ավելացել են, բայց ես չեմ համարում, որ այդ իմ ձայները գողացվել են, կներեք։ Ես այդպես չեմ համարում, որովհետեւ գիտեք, 600 ձայնի մեջ օրինակ եթե 10 ձայն ավելանում է կամ 10 ձայն պակասում է, դա իհարկե շատ վատ է, չէ, դա իհարկե շատ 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 վատ է, որովհետեւ դա նշանակում է, որ հանձնաժողովում որոշակի, այսպես ասած, հոգնածության կամ շտապողականության հետևանքով ինչ որ ձայներ լավ չեն հաշվարկել, բայց դրա հետևությունը մենք արել ենք։ Դրա հետևությունը կներեք, մենք արել ենք եւ հիմա ավելի շատ հանձնաժողովներ ենք ունենալու, ավելի շատ ժամանակ ենք տրամադրելու, ժամկետային սահմանափակում չեն ունենալու, այսինքն եւ իհարկե տեսախցիկների առաջ հանգիստ ինչքան պետք է թող հաշվեն, որովհետեւ շատ կարեւոր է, որ մեկ ձայնը, որովհետեւ մենք տեսանք, որ մեր ընտրություններում մի կարծեմ երկու ձայնը որոշիչ նշան է։ Մարդ մենք ունենք վարչության անդամ, որ երկու ձայն, այսինքն թեկնածու ունենք, որ մի 2-3 ձայն, եթե ավել հավաքեր, կընտրվեր, բայց չի ընտրվել։ Պարոն Բաբայան, երկու հարց, մեկը վերաբերում է նորից այդ ԿՊ վարչությանը։ Նկատելի է, որ վերջին նիստերին Տիգրան Ավինյանը Երևանի քաղաքապետ չի մասնակցում, ինչ խնդիր կա, ինչով է պայմանավորված եւ ընդհանուր հա թիմի հետ կա արդյոք նրա եւ թիմի միջև խնդիր, մեկուսացված է արդյոք, եւ երկրորդ հարցը վերաբերում է, տեսեք, իշխանությունը անդադար խոսում է, որ ատելության խոսք չպետք է գեներացվի եւ այլն եւ այլն, բայց մենք այս օրերին տեսնում ենք, թե ինչպես է Հայաստանի վարչապետի տիկինը տարբեր բնորոշումներով խոսում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին, չմեջբերեմ, հա, ենթադրում եմ դուք տեսած։ Տեսեք, ես պատասխանում եմ։ Առաջին հարցում բացարձակ որևէ խնդիր չկա եւ կարծում եմ վարչության նիստերին չմասնակցությունը պարոն Ավինյանը ավելի ճիշտ կմեկնաբանի, բայց իմ տպավորությամբ եւ ես ունեմ վստահություն, որ դա բացարձակապես իր աշխատանքային, պետական համայնքային աշխատանքային ծանրաբեռնվածությամբ է բացատրվում, որևէ կուսակցական խնդիր չկա։ Սա մեկ, երկրորդը, ես երկրորդ դեպքը շատ չեմ մեկնաբանի, բայց ես կասեմ, որ հասուն տղամարդիկ, որոնք տարիներ շարունակ կնոջը վիրավորել են, թիրախավորել են, հայ կնոջը վիրավորել են, թիրախավորել են, ես շատ զարմացած եմ, որ այդ իրեն տղամարդ համարող մարդը կարա վիրավորվի մի իրավիճակից, երբ որ իրեն պարզապես պատասխանել են իր բառերի կեսի չափով։ Ես փոխանակ ամոթ ամաչեն, իրենց տղամարդ համարող այդ մարդիկ, երբ որ կնոջը նստած վիրավորում են գրառումներով եւ այլն, մի հատ էլ բան է, ձեր մոտ զարմանք առաջանում։ Ես կարծում եմ, որ ձեր մոտ 5 տարի առաջ, 6 տարի առաջ, 4 տարի առաջ, 3 տարի առաջ, 2 տարի առաջ, որ զարմանք առաջանար ու այդ մարդկանց ասեիք, ամոթ չես ամաչում, քեզ տղամարդ ես համարում, բայց նստած կնոջից բամբասում ես ու կնոջը վիրավորում ես, երեխաների մորը վիրավորում ես, այդ հարցը չէր առաջանա։ Ես այսքանը կասեմ ու վերջ։ Ես այսքանը, այլ ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, այլ հարցեր կան, այլ հարցեր տվեք։ Նախ կխնդրեմ գործընկերոջս հարցին պատասխանեք, հոտի հետ կապված չպատասխանեցիք։ Տեղեկություն չունեմ, թե դրա հետ կապված։ Ես գիտեմ, որ կար պրոբլեմ բանի հետ կապված, Ռուսալի հետ կապված, Ռուսալի ներկայացուցիչները իմ եւ փոխվարչապետ Դավիթաշվիլիի հետ հանդիպել են, ես հենց այդտեղ հանդիպում կազմակերպեցի եւ պարոն Դավիթաշվիլին, Վրաստանի փոխվարչապետը, խոստացավ լուծել այդ հարցը եւ դրանից հետո Ռուսալի ներկայացուցիչները մեզ չեն բողոքել որևէ հարցի հետ կապված եւ ես ենթադրում եմ, որ լուծված է հարցը։ Եվ պարոն Պապյան, դուք ասացիք, որ կառավարությունը աջակցության ծրագիր է մշակում խաղողագործների հետ կապված, բայց դա սեպտեմբեր ամսից է գործում, բայց մինչև սեպտեմբերը 3 ամիս կա։ Այդ ընթացքում եւ քանի որ չի լուծվել դեռևս նրանց խնդիրը արտահանման հետ կապված, այսինքն 3 ամիս այդ մարդիկ ինչ պիտի անեն եւ դա որքանով է կոմպենսացնելու նրանց հասցված վնասը։ Հարգելի գործընկերներ, մեր աջակցության ծրագիրը լինելու է մեր բիզնեսների մրցունակության պահպանման եւ խաղողի անխոչընդոտ եւ անխափան մթերումների մասին։ Այսինքն այն ընկերությունները, որոնք որ կիրականացնեն խաղողի անխոչընդոտ մթերում, նրանք կստանան որոշակի աջակցություն եւ սրանով նաեւ մենք մեր ոլորտին կաջակցենք։ Ավելի մանրամասն ես հիմա չեմ պատրաստվում ասել եւ չեմ էլ կարող ասել, որովհետեւ մեխանիզմների, ձևի եւ այլնի վերաբերյալ մենք քննարկումներ դեռ կունենանք ոլորտի հետ։ Պարոն Պապայան, կուզեի անդրադառնայիք արտաքին քաղաքական մի հարցի, Ամերիկայի պետքարտուղարն է անդրադարձել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ գործընթացների եւ նշել է, որ ամերիկյան կողմը ամեն ինչ անելու է հակամարտության ռիսկը նվազեցնելու ուղղությամբ։ Նախ ես ընդհանուր առմամբ ուզում էի ձեր գնահատականը որպես իշխող ուժի անդամ, ինչը ռիսկ կա, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ կարող են ինչ-որ լայն գործողություններ լինեն ռազմական եւ ինչպես է գնահատում այս հայտարարությունը եւ պարոն Պապայան, նաեւ խոսվել է այստեղ գերիների վերադարձից, իրենք կարեւորել են խաղաղության հաստատման համար գերիների վերադարձի հարցը։ Կա որոշակի քայլեր ամերիկյան կողմից, կոնկրետ քայլեր գերիների վերադարձի ուղղությամբ, ինչ տեղեկություններ ունեք։ Քանի դեռ խաղաղության պայմանագիրը ստորագրված չէ, բոլոր տեսակի ռիսկերը իրենք ինչ որ չափով առկա են։ Իսկ բա ինչի է Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն գնով ցանկանում, ամեն գնով չէ, մեր ինքնիշխանության եւ մեր կարմիր գծերը ասել ենք, հա, եւ այդ շրջանակում մենք ամեն ջանք գործադրում ենք, որպեսզի կնքենք խաղաղության պայմանագիր, որպեսզի նոր էսկալացիա չլինի, նոր պատերազմ չլինի, նոր զոհեր չունենանք։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ ամենը իրականացնում է այդ նպատակով եւ ամերիկյան կողմի հայտարարությունը, ես իհարկե այդ դրա մասնագետը չեմ, բայց ցանկացած հայտարարություն, որը կօգնի կողմերին ստորագրել արդեն իսկ համաձայնեցված խաղաղության պայմանագիրը, համաձայնագիրը, ես կարծում եմ դրական վերաբերմունք ունեմ եւ հակառակը, եթե կլինի հայտարարություն, որը կհեռացնի կողմերին կամ կողմերից մեկին այդ հայտարարությունից, բնականաբար բացական գնանք։ Իսկ պարոն Պապյան, գերիների մասով ասում են, որ խաղաղության հաստատման համար գերիների վերադարձը կարևոր է։ Կա ամերիկյան կողմից ինչ-որ նախաձեռնողականություն այդ Չեմ տիրապետում այդ հարցերին, որովհետև դա իմ ոլորտային հարցեր չէ։ Պարոն Պապյան, իմ հարցը երեք նախարարի ասուլիսից, նախարարների, այսինքն Հայաստանի եւ Ռուսաստանի, Արարատ Միրզոյանը ստեպության հայտարարեց, որ Հայաստանը Եվրամիության անդամակցության հայտ չի ներկայացրել, այդպիսի քննարկում կամ բանակցություն չկա եվրոպական կողմի հետ։ Ի վերջո, ինչի համար այդ դեպքում ընդունվեց Եվրամիության անդամակցության մասին այդ օրենքը եւ ինչի մասին է այդ Դա Եվրամիության անդամակցության մասին օրենք չէր դա։ Դա Հայաստանի մտադրություն, սա գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծ է, գործընթացի մեկնարկի մասին եւ Հայաստանի Հանրապետության եւ Եվրամիության հետ հարաբերությունների մասով ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել է Եվրոպական միությունում, Բրյուսելում, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է մոտ լինել Եվրոպական միությանը այնքան, ինչքան Եվրոպական միությունը դա կհամարի հնարավոր կամ թույլատրելի։ Ես հիմա բառացի չեմ հիշում, ինչ հնարավոր։ Հետևաբար, սա ամենակարևոր քաղաքական հանձնառությունն է։ Մնացած գործողությունները, դրանք արդեն ըստ էության դրանց ենթագործողություններ կարող են լինել եւ այո, ինչ որ դուք ասիք, հայտ չենք ներկայացրել, իհարկե չենք։ Բայց կա ժամկետ, երբ եք պատրաստվում ներկայացնել։ Օրենքը ժողովուրդը 50,000-ից ավել մարդ օրենքի նախագիծ է ներկայացրել, ազգային ժողովը պետք է դրա նկատմամբ վերաբերմունք դրսևորել եւ վերաբերմունք դրսևորել է։ Դրական է այդ վերաբերմունքը դրսևորել, որովհետեւ դա էլի եմ կրկնում, մեր արտաքին քաղաքականության եւ վարչապետի այդ ելույթի, հայտնի ելույթի ուղիղ տրամաբանության մեջ է։ Եվ գործնականում դա հետո դա մեզ ինչ է տալու գործնականում։ Ես կրկնում եմ, դա երկար գործընթաց է եւ ես չեմ կարող ասել ինչքան, որովհետեւ այդտեղ մի կողմից տնային աշխատանք ունի Հայաստանի Հանրապետությունը անելու եւ մյուս կողմից բնականաբար գոյություն պետք է ունենա նաեւ եվրոպական երկրների քաղաքական կամքի հարցը, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ կրկնում ենք, մենք հիմա այս պահին գտնվում ենք բոլորովին այլ տնտեսական միության մեջ, B այս Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետությունը հայց չի ներկայացրել։ Եվ երբ եք պատրաստվում, պարոն Պապոյան։ Եվ այլ օրակարգ այսօրվա ես գոնե որպես կառավարության անդամ չգիտեմ, չկա, ժողովուրդ։ ԲԵՄ-ի անդամակցության օրակարգ։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միության անդամ է եւ օրակարգ այդ միությունից դուրս գալու չկա։ Բայց չենք կարող չէ համատեղել, պարոն Պապոյան, թե Պարոն Պապոյան, արդյոք սա Ռուսաստանի դեմ ուղղված քայլ չէ։ Որևէ մեր գործողությունները երբևէ որևէ երկրի դեմ կամ կողմ չեն եւ չեն կարող լինել։ Ոչ, ոչ, դա շատ վատ գործողությունների շարք կլինի, եթե մենք մեր գործողությունները պլանավորենք ինչ-որ երկրի դեմ կամ ինչ-որ երկրի կողմ։ Մենք ինչ անում ենք, Հայաստանի Հանրապետության համար ենք անում։ Բայց ռուսական կողմը դեմ է դիտարկում։ Հարգելի գործընկերներ, ես արդեն պատասխանեցի, մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք եւ այլ օրակարգ Հայաստանի Հանրապետության կառավարությունում այս պահին որ իմ առջև դրված չկա եւ շարունակում ենք այդ տրամաբանությամբ աշխատել։ Եւ միևնույն ժամանակ մենք մեր օրենսդրությունը, կարգավորումները համապատասխանեցնում ենք աշխարհի լավագույն կարգավորումների հետ։ Օրինակ, Եվրոպական միության 4 դիրեկտիվները հաջորդ շաբաթ ազգային ժողովի կողմից կընդունվեն, սպառողների իրավունքների պաշտպանությանն են վերաբերվում, մրցակցությանն են։ Հիմա եթե Եվրոպական միությունում մրցակցության պաշտպանության կամ սպառողների իրավունքների պաշտպանության լավագույն կարգավորումներն են, բայց այդ կարգավորումները չբերենք, չիմպլեմենտացնենք այստեղ։ Այդ դեպքում, երբ նաև դուք ասացիք, որ տնային աշխատանք ունեք կատարելու, ձեր արտախորհրդարանական գործընկերների հետ խոսել եք, քննարկել եք, որ այդ դեպքում հանրությանը չներկայացնեն, որ մենք արդեն հասել ենք Եվրամիության կազմում ենք գտնվում, կպեցինք եւ այլն։ Ես որևէ գործընկեր չգիտեմ, որ ներկայացրել է այդպիսի բան, որովհետեւ նախ նախ չէ, այդ մարդիկ, ովքեր որ այդ 50,000 ստորագրություն ներկայացրել են, չեն ներկայացնում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Դրանք բոլորովին այլ ուժեր են, բոլորովին այլ ուժեր են, իրենք բոլորովին այլ կերպ են իրենց դիրքավորել, որևէ կերպ իրենք չունեն կապ չունեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, սա մեկ։ Երկրորդը, դա արդեն նշեցի ինչի մասին է եւ այդ մեկնաբանությունը ես չգիտեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության որևէ պատգամավոր, որ այդպիսի մեկնաբանություն է արել։ Ես մի բան չգիտեմ, պարոն Պապոյան։ Ձեր գործընկերը չէ, Երևանի Արամ Սարգսյանը, Երևանի Արամ Սարգսյանը բոլորովին այլ կուսակցության ղեկավար է, բոլորովին այլ կուսակցության ղեկավար է եւ մեր կուսակցության հետ որևէ առնչություն չունի, բացառությամբ այն դեպքում, երբ որ մեկ համայնքում, մայրաքաղաքում քաղաքային իշխանության հետ կոալիցիա է։ Գործընկերներից շատ է հնչում այս թեզը այս տարիներին, որ Հայաստանում ինչ-որ ուժեր կան, որոնք ուզում են Հայաստանը դարձնել գուբերնիա, Հայկ Կոնջորյանը դրան ծայրագավառ է ասում, լսել եք կարծեմ ելույթներ, ասում ուզում եք դարձնել Հայաստանը ծայրագավառ, Ռուսաստանի ենթադրաբար ծայրագավառ կամ Ռուսաստանի գուբերնիա։ Ինձ կարող եք ասել մի դեպք, որ այս վերջին 35 տարվա ընթացքում Ռուսաստանը պաշտոնապես կամ կիսապաշտոնապես հայտարարել է, որ ակնկալիք ունի Հայաստանը զավթել, վերցնել, չգիտեմ, էքսպանսիայի ենթարկել եւ դարձնել օրինակ Ռուսաստանի գուբերնիա կամ ծայրագավառ ըստ Կոնջորյանի։ Երբևէ նման ազդակ Ռուսաստանից լսել եք կամ պաշտոնական հայտարարություն։ Նայեք, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության, ընդհանրապես մեր քաղաքականության հիմնական նպատակը բնականաբար մեր ինքնիշխանության պաշտպանությունն է եւ աշխարհի բոլոր երկրների հետ հավասարը հավասարի խոսելու։ Մենք չեմ կարծում, որ պետք է գնանք այն տրամաբանությամբ, որ ինչ որ երկրների, այսինքն մենք տենց տարբերակում երկրների մեջ չպետք է դնենք, մենք որևէ երկրի հետ մեր հարաբերությունները կառուցելուց պետք է գնանք մեր ինքնիշխանության ամրապնդման եւ բնականաբար հավասարը հավասարի խոսելու քաղաքականությամբ եւ տնտեսական քաղաքականության վարելուց մենք երբ որ տեսնում ենք, որ օրինակ կա մի ապրանք, որը Եվրոպայում վաճառում ենք, բայց Ռուսաստանում չենք վաճառում, մենք փորձում ենք դա նաեւ Ռուսաստանում վաճառել, եթե կա մի ապրանք։ Ես, հարգելի գործընկերներ, ես պատասխանում եմ հարցին այնպես, ինչպես ես ցանկանում եմ պատասխանել։ Ես հետևաբար ես այդ հարցը համարում եմ, ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք որևէ երկրի գուբերնիա չի կարող դառնալ եւ այն քաղաքականությունը, որը այսօրվա կառավարությունը վարում է, հենց դրա մասին է։ Հենց դրա մասին է։ Լսեք, ես պատասխանեցի ձեր հարցին։ Պարոն Պապոյան, կրկին այդ անդամակցության թեմային եմ ուզում անդրադառնալ, երբ որ կառավարությունը այդ որոշմանը հավանություն էր տալիս քաղաքացիական այդ նախաձեռնությանը, վարչապետը մեջբերեմ ասում էր, որ անդամակցության հարցը կքննարկվի Եվրամիության գործընկերների հետ եւ ասում էր, մենք Եվրամիության հետ պետք է քննարկենք այն ճանապարհային քարտեզը, որը իրենք են պատկերացնում եւ որը մենք ենք պատկերացնում եւ մենք պետք է իրար հետ ճանապարհային քարտեզ մշակենք։ Քանի որ նաեւ մեծ հաշվով ձեր ոլորտն էլ այստեղ սերտ առնչություն ունի, այսինքն առանց ձեզ հաստատ այդ քննարկումները դժվար լինեն։ Ուզում եմ իմանալ ինչ որ քննարկումներ այս ճանապարհային քարտեզը մշակելու շուրջ այս ամիսներին այդ նախագծի ընդունումից հետո եղել է Եվրամիության հետ։ Մենք ամեն օր աշխատում ենք մեր օրենսդրության կատարելագործման ուղղությամբ։ Ես ձեզ քիչ առաջ նշեցի, որ չէ, անդամակցության փաթեթով։ Հարգելի գործընկերներ, հələ թողենք անդամակցություն, ոչ անդամակցություն։ Եվրոպական միությունը առաջին հերթին ինքը ինչ որ ստանդարտ է, ապրելու ստանդարտ, իրար հետ շփվելու, իրար հետ հարաբերվելու, իրար հետ գործակցելու ստանդարտ է։ Հիմա, երբ որ մենք ասում ենք, երբ որ ես ազգային ժողովում տանում եմ 200 էջից բաղկացած մի հատ մեծ փաթեթ, նախորդ շաբաթ ներկայացնում եմ ու քննարկում ենք, ու դա սպառողների իրավունքների պաշտպանության եւ մրցակցության պաշտպանության մասին է։ Դա գիտեք ինչ է, դա այն է, երբ որ Ֆրանսիայում, Գերմանիայում ինչ տրամաբանությամբ են մրցակցությունը կարգավորվում, այդ բերում ենք մեր երկրում կիրառում ենք։ Ինչ տրամաբանությամբ է մարդու սպառողի իրավունքները պաշտպանվում այդ երկրներում, այդ նույնը կիրառում ենք։ Այսինքն մենք հիմա իրականացնում ենք այդ գործողությունները, որոնք որ մեր երկրի ստանդարտն են բարձրացնում, մեր երկրի մրցունակությունն են ավելացնում, եւ եթե դա իհարկե կօգնի այդ ճանապարհին, վստահաբար կօգնի, բնականաբար ավելի լավ, բայց մեր օրակարգը հետեւյալն է, առաջին հերթին մեր երկրում ամեն ինչ լավագույն ստանդարտներին համապատասխանեցնելը։ Հիմա, պարոն Պապոյան, Հայաստանի հեռահար նպատակը ԵՄ անդամ դառնալն է, թե ոչ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ամենահիմնական նպատակը բնականաբար 29743 կիլոմետրով միջազգայինորեն ճանաչված սահմաններով խաղաղության պայմանագրի կնքումն է եւ այս տարածքում մեր ինքնիշխանության զարգացմամբ պետության, այնպիսի պետություն կառուցելը, որը կապահովի անհրաժեշտ բարեկեցություն, ինքնիշխանություն մեր ժողովրդի համար եւ այդ ճանապարհին բնականաբար տարբեր ենթագործոններ կլինեն, որոնք որ ըստ անհրաժեշտության կիրականացնեն։ Ասում եք խաղաղության պայմանագիր, բայց դա ոչ միայն չի կատարվում, այլ ընդհակառակ Ադրբեջան անընդհատ վերջերս էլ նոր նախապայմաններ։ Ինչ ասենք, չասենք խաղաղության պայմանագիր, պատերազմ լինի, գոհ կլինեք։ Չէ, ես հիմա հարց եմ տալիս, բա ասում եք, ասում եք, ասում եք, ասում եք, ինչ անենք, ուրիշ բան ասենք, ուրիշ բան ասենք, ուրիշ բան ասենք, պատերազմ լինի։ Դե մի քննադատեք, մի քննադատեք մի բան, որի հակադարձումը շատ շատ, այսպես ասած, ոչ շահեկան վիճակում կհայտնեցնի ձեզ։ Մի բան ճշտեմ։ Ես երևի ավարտենք, հարգելի գործընկերներ։ Օրինակ, կա պետություն, որը սպառնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանն ու անկախությանը։ Ես կարծում եմ, որ այդպիսի իրավիճակներ միշտ էլ կարող են լինել, բայց կառավարությունների խնդիրը դա է, դա միշտ կառավարել եւ այնպես անել, որ այդ սպառնալիքները տեղի չունենան։ Ռուսաստանը սպառնում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Երեկ Սերգեյ Լավրովը Ես կարծում եմ, որ բավարար բոլոր հարցերին ինչքան հնարավոր է պատասխանեցի։ Լավրովը երեկ ասել է, որ Հայաստանը մտադիր է հյուրընկալել Եվրոպական քաղաքական համայնքի հետ հերթական գագաթնաժողովը Հայաստանում, որը իր ձևակերպ